Հազարին նարույնսուն հինգի ընտրություններից հինգոր առաջ ԿՀ-ն Չեղյալի հայտարարում 46-րդ ընտրատարածքում գրանցված Ռուբեն Հարապետյանի պատգամավորության թեկնածությունը։ Պաճառը նախորդ օրը ռամկավար ազատական Հովհաննես Դուրգարյանի և նրա համախոհների վրա իրականացված հարձակումն էր։ 1999-ի ընտրություններին չարուժերը հարվածում են իրավունք և միաբանություն Դաշինքի ներկայացուցիչ Աղասի Արշակյանին։ Բարձրարակ շենքի տակ կայանած նրա քաղաքական ուժի ավտոմեքենան ենթարկվում է քարերով հարձակման, թեպետ վնասված ավտոմեքենայի վրա հարձակման հետքեր գրեթե չկան։ Երբ մենք հեռանում էինք այդ տեղից, վերևից մի հսկա կտոր նույնպես մեր ուղությամբ նետվեց, բարեբախտաբար մեր վրա չընկավ այդ մեծ քարը, այդ մեծ բետոնի կտորը։ Ճարտարագիտական համալսարանում դաշնակցական Վահան Հովհաննեսյանը գլխով է երաշխավորում, որ իր կուսակցության թեկնածուներից ոչ մեկը կաշառակեր չէ։ Նա առաջարկում է ստեղծել հասարակական աշխատանքի նախարարություն, որպեսզի մարդիկ ցածր աշխատավարձով գործանեն և հետ չվարժվեն աշխատելուց։ 1999-ի այսօրը ՕԵԿ-ն Արտաշատում քարոզարշավ համերգ էր նախատեսել ընտրողների համար, հորդարատ Անձրևը ընտրողներին ստիպեց մազապուրծ լքել մարզադաշտը, սակայն քիչ հետո Անձրևը դադարեց, իսկ մարդիկ վերադարձան։ ՕԵԿ-ը մինչևերջ թրշված մարդկանց ներկայացրեց իր ծրագիրը և հանդիպումն ավարտվեց համերգով։ Արշակ Սադոյանը համառորեն չի հանդիպում իր ընտրողների հետ, փոխարեն այս օրերին նա իր կուսակիցների համար քարոզարշավներ է իրականացնում Արարատի մարզի տարբեր գյուղերում ու քաղաքներում։ Նրան ջերմ են ընդունում, սակայն դա չի նշանակում, որ նրա ասածները հալած յուղի տեղ են ընդունում։ Այն օրն ասեցին, սամալյոդով պետք է փչեն, թույն փչեն, որ ես բաներով վերանա։ Չգիտեք ում հավատան, բոլորին խոստումներ են տալի, բայց որի խոստում հավատան, որին են տալիս։ Շամիրամ կանանց կուսակցությունը թվարկում է, թե ընտրություններին մասնակցող որուժն ու փողերով է պայքարում, կանայք հիշեցնում են, որ այդ ուժերի հովանավորները փոխհատուցում են պահանջելու, իսկ իրենց հովանավոր Վանո Սիրադեղյանը փայատիրոջ զգացում չունի։ Արժանապատվություն ժողովրդավարություն Հայրենիք Դաշինքի լիդեր Լյուդմիլա Հարությունյանը հայտարարում է, որ 2003-ի խորհրդարանի ընտրություններում ընդդիմության ձայները պակասել են, թվում է, թե այն մեծ լիցքը, որ ուներ ընդդիմադիր էլեկտորատը, պակասել է, եզրակացնում է նա։ 2007-ի ընտրությունների օրերին Աղետի գոտում և մի շարք քաղաքների ընտրական տեղամասերում մեծ հանդիսավորությամբ տեղադրվում են թեկահարթակներ, որոնք նախատեսված են հատուկ շարժողական խնդիրներ ունեցող մարդկանց համար, այս գործում խառն է ամերիկացիների մատը։ 2012-ի ընտրություններում ԲՀԿ առաջնորդ Գագիկ Ծառուկյանը ամենուր հիշեցնում է, թե ինչպեսին պետք է լինի իրական քաղաքական գործիչը։ Այս անգամ այդ մասին կտեղեկանան Լոռու մարզի ընտրողները։ Պետք է ամենակարևորը ելույթ ունեցող քաղաքական գործիչը պետք է լինի դնի դիմացինի տեղը, որ եթե խոսում է ճարտար, անգիրարած ասում է, ամենակարևորը միայն ասելը չի, պետք է իմանա ծառայությունը ինքը կարող է տանել, իր խոսքին դեր կարող է կանգնել։ Ընտրություններից 5 օր առաջ Սերժ Սարգսյանը հանգուցալուծում է Մաշտոցի պուրակում քաղաքապետարանի որոշմամբ տեղադրվող կրպակների դեմ 3 ամսյա պայքարը։ Բնապահպանները պահանջում էին, որ քաղաքապետարանը հանգիստ թողնի այդ պուրակը եւ այն հեռու պահի կրպակներից, որոնց մի մասն արդեն տեղադրված էր։ Ամեն ինչ շատ ճիշտ է ասել։ Բայց Տարոն ջան, այ նայեմ, այդ քաներ գեղեցիկ չի։ Չէ՞։ Այո։ Որից եմ գրկնում, Տարոն, ամեն ինչը ճիշտ է ասել։ Քաղաքապետարանը շատ արժանավետ աշխատ է, ճիշտ որոշում եք կայացրել, բայց իրոք գեղեցիկ չի և լավ կլինի, որպես ձևը գտնես, այս ամբողջը ապա մոնտաժես։ Չի ուզի, որ հենց ընտրությունների նախաշեմին լիներ է տեսակ որոշում, շատ ավելի առողջ կլինի, եթե որոշումը կայացրել շատ ավելի վաղ։ 2012-ի քարոզարշավի հետ համընկած աշխատավորի օրը Հայաստանի կոմունիստները աշխույժ երթերով ողողում են Երևանի փողոցները, նրանք ապավինում են բանվորի և գյուղացու քվեին։ Իշխանական կոալիցիայի մասօրինած երկիրն այսօրը Վանաձորում է, Արթուր Բաղդասարյանը բղավում է Թալանի և ապօրինությունների մասին, որոնք տեղի են ունեցել ուղիղ 20 տարի առաջ։ Հայաստանի արդյունաբերական ձեռնարկությունների մի մասը թալանվեց, մետաղի ջարդոնի տեղ տարան վաճառեցին Պարսկաստանում, մարդիկ կան, որոնք կոպեկներով դարձան հիմնար ձեռնարկությունների տերեր։ Հայ ազգային կոնգրեսը Թալինում հիշեցնում է, թե ինչ խոստումներով Սերժ Սարգսյանը 2008-ին եկավ իշխանության։ Նորաստեղ ընտանիք ունենա ավտոմեքենա և բնակարան ձեր բերելու հնարավորություն։ Այդպիսի մեկին ճանաչում եք Թալինում։
չեք ճանաչում։ Բնակչության եկամուտները կկրկնապատկվեն։ Այստեղ կա մեկը, որ իր եկամուտները կկրկնապատկվեն։ Չէ,